Legendarny Crystal Line, Home of Jewish, Pat McCann, Ahpuritz. Իմ քայլականի դեպուտատների գալը երաշխավորը որ որևէ մեկը մատով չի քնում ոչ մեկ չեն քնում իվարքը դուր գտած ասում ախպերը ասում չեն չեմ որում ծավը տանեմ մենք նորմալ են խոսում չեն մենք ասում ենք քնքիր չկա ասում ենք կգա առաջի քայլը լինելու է որ ռազմական դրությունը հանելը այնուհետև այդ վարչապետ քոչվածին հանել շփրտել ասում ենք քնքիր չկա պահեցին ոչ ժամ 8-ը ժողովուրդը միամուր կերպով սա համախմբած ապի պահեցին ժողովուրդ ջան ուշադիր Ուրի մենակ ուշադի գոյություն ունի ընդհանրակարգ։ Ուզենք թե չուզենք, չէ՞, ինքը ընդհանրակարգը ենթադրում է հետևյալը։ Երբ որ ստորագրությունները հավաքվում, որտեղ անհրաժեշտ կան այդ ստորագրությունները հավաքել։ Դու մոտ ես անում ազգային ժողովը։ Չէ՞, մենք չենք ուզում, չէ՞ մեր քայլերը լինեն ոչ օրինական, որտեղ իրանք չեն համարվի նորմալ։ Իրանք ոչ մի դին չեն ունենա։ Եթե դու անում ես աբորինի քայլ, չէ՞։ Ուշ չի ունենա։ Իհարկե։ Պարոն Աբովյանից ո՞նց հասկանանք, որ վարչապետը հայտարարություն է անում, որ քաղաքացիական պատերազմ, այսինքն ինքը ասում է, մենք դուրս ենք գալի, ժողովուրդ ովիմ հետ է, դուրս եկեք, մենք պետք է ջախջախենք, ովքեր հիմա դուրս են եկել, իրանք մեր թշնամիներն են, իրանք։ Հիմա ինչքանով մենք վստահենք, որ քաղաքացիական պատերազմ։ Աբովյան ջան, իր ստորագրությունը հետ անելու ձևը։ Պարոն Աբովյան, խոսել եք իմ քայլական ձեր գործընկերների հետ։ Որնա որը հետ համարվի իրանք։ Ինչ ոչ ոչ չի պատասխանում։ Իր ստորագրությունը անվավեր ճանաչելու ձևը։ Մենք ունենք հիմա մի իրավիճակ եւ այդ իրավիճակի ներքո պետք է կատարվեն քայլեր, ճիշտ եմ ասում, թե չէ։ Գորալով, նյարդանալով ես ցույց մայր չեմ նյարդանում։ Գորը բան անելով ես էլ եմ ուզում։ Հասկանում եք, գոյություն ունի համակարգ, մենք խելացի ազգ ենք, մենք չպետք է թույլ տանք, որ հիմա էմոցիան մեզ ուտի ու մենք գոր գրանք։ Ներվանա Պարոն Աբովյան, մի բան ասեմ, ամենացավ ես գիտեմ։ Որ մի 45 օր այդ մեր աշկերի թոքի չեցին։ Ոչ ասեցին, որ տարածքներն է հանձնված, ոչ զոհերի գնը ճիշտ իվա ասեցին։ Մի ամիս այնտեղ կամավոր զինվոր եմ կերակրել։ Հիմա եկել ենք վաղը նորից գնում ուսեց սրիկայություն հողերը հանձնի։ Ո՞վ է իրան տվել։ Ինքը իրավունքն է հողի հետ, ինքը իջ արի այդ հողի։ Ոչ ծառայելա, ոչ կռվելա, դասալի կանացին եկելա դու։ Պարոն Աբովյան, ոչ ձեզ եք հավատում, ոչ Քոչարյանին, ոչ Նիկոլին, ոչ մեկին չենք հավատում։ Եկեք սաղով հավատվենք, իրան գլուխ հեղեք, իրան գլուխ հավատվենք, մի հատ եզրակացություն տվեք այն ժողովրդին, իրան հետ որոշենք, որ մեկը տա ճիշտ, որ մեկը տա սխալ։ Թե չէ սպանիկայի մեջ մեկը մեկին ուտում է, հերիք չի սխառեցաղին իրա։ Մենակ կան, ու այս ամենը ճամբավեր համարվի։ Էս ինչ են անում։ Ո՞նց են այդ արունը մարսելում։ Ոչ մեկ չի մարսել։ Հաստատ ոչ մեկ չի մարսել։ Բերդ, Էլիեմ գրգռ։ Ժորժան, մի վարկյան, մի ռոպե, մի վարկյան։ Գույցն ունի քո պատասխանի, էլի լսենք։ Թույլ տալիս ես բան ասեմ։ Եթե իմաստը պարզապես նյարդացած մենք խոսանք, եկեք խոսանք։ Գույցն ունի Ժորժան, ուշադի, մենք քելացի ազգ ենք, քելացի մարդ ենք բոլորս, չէ՞։ Հիմա եթե մենք ուզում ենք հասնել ինչ-որ մի հանգուցալուծմանը, ապա գույցն ունի քայլերի դրամաբանություն։ Տենցա։ Ասեք, բայց ի՞նչ կան քայլերի, մի վարկյան, քայլերի դրամաբան, մի ռոպե, քայլերի դրամաբանություն ասեմ մեր մեջ։ Մենք Վարգավաճ Հայաստանը գիշերը ժամը 3-ին
նախաձեռնել է ստեղ է դե բարձա որ ստեղ դինեն մենք էստեղ եղել ահա ուրեմն վստահ եմ տեսել եք որ ստեղ եք ես գոյություն որ պետրոսյանը ոչ միայն ամբողջ ֆրակցիան է ստեղ ամբողջ ֆրակցիա գոյություն ունի համակարգ քայլերի հիմա ամենասկզբնական փուլը մաքսիմալ արագացրել են ինչքան հնարավոր է մարդկանց ռոզմա մեր պատգամավորները ստորագրությունների են պահա արդեն վերջացրել ենք բարգավաճի մասը հիմա լուսավորներ ես կարծում եմ ստորագրի եւ դրանից հետո տարվում է խորտինիստի եւ հրավիրում արտահերտ նիստը արտահերտ նիստը պարզապես ձենով ասել մենք բանջում ենք արտահերտ նիստը ինքը կարա ձևական լինի բայց ինքը ոչ մի օրինականոց չունի մեզ համար ամենակարևորը յուրաքանչյուր քայլը բերի ռեզուլտատը ճիշտ է ոչ թե գորգրան այդ դեպքում արտահերտ նիստի նպատակը ո՞րն է դուք դա չեք ինչ-որ ինչ չեք ասել ինչ չեք ստեղծված առաջին ստեղծված չի որոշվում ժողովուրդ ջան կառավարությունը պետք է հեռանա Նիկոլ Փաշինյանը լավ եթե եթե մասնակցի ստորագրվել է արդեն եւ հեռանաներ ինչ է ժողովուրդ ջան հիմա սա է հարցը հարցը հետեւյալն է որ այսօր գոյություն ունի մի իրավիճակ որի ընթացքում մի բռնեցին 45 օրվա պատերազմը բերեց տոտալ խայտառակություն։ Լավ, եթե Նիկոլ Փաշինյանը հեռանա, կարոնա բոլորը։ Այո, ես վերջացնեմ։ Փակատուփը կմիրոպետը։ Կարելի է ես վերջացնեմ։ Մենք հասկացանք միայն մի բան, որ այս իշխանությունը իզորու չէ, չի կարող ունենալ հարցերը։ Մնացածը ես իշխանություն չեմ, հիմա ես չեմ կարող ասել։ Հենց ասա մի վարկա։ Ժողովուրդ ջան, ժողովուրդը ուզում խավել է ժողովրդի ամենա կարևորը լուծումը ստանալու համար մենք պետք է ելի ենք կրկնել։ Ես իշխանություն չեմ։ Ես ոչ նայ։ Երբոր, երբոր դու մի վարկյան էլի ժողովուրդ ջան, խնդրում եմ։ Երբոր դու քննում ես ինչ-որ լուծում, դու պետք է լծակում ես ասել, լուծումը քննելու համար։ Տրամաբանական։ Հիմա լծակը միայն իշխանությունն է, որովհետև դու լինելով ընդունություն դու չունես, մենք կներեք, մենք միամիս ենք լուծումը տենում ենք։ Որը մեկ, ես անձամբ տենում եմ, բայց հիմա զերծ կանեմ։ Ասեք, ասեք։ Ես միամիս եմ, եթե տեղյակ եք, որը մեկ, ասում ենք անվտանգության նիստ հրավիրի, նստենք մի հատ, լսենք ինչ է կատարվում։ Ինեմ տալիս։ Տեսի չի ժողովուրդ, երեք չառաջորդել դիմեցին ասում են։ Բան չենք ուզում, մեզ ասեն ինչ է կատարվում։ Հիմա տարբերակ կա, դու ծարվի արժեն այդ դերեկ մանդատները թող լուծարվի ազգային ժողովրդի